Ողջույն սիրելի հետևորդներ, ելակեց սալի շրջանակներում այսօր հրավիրված ենք ամառանոցային սեզոնի բացմանը։ United Technical Service-ը, որը Հայաստանում ներկայացնում է գրոհե մասնագիտացված ծրագիրը, շատ յուրօրինակ միջոցառում է կազմակերպել։ Հետևեք հաղորդման ընթացքին, որպեսզի բաց չթողնեք օրվա հետաքրքիր մանրամասները։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ որոշեցինք լոգարանի մեջ խորոված անել։ Այո, խորոված լոգարանի մեջ։ Բայց ուրիշ բան չմտածեք։ Պարզապես United Technical Service-ը հրավիրված դիզայներների եւ ճարտարապետներին ցուցադրում էր, թե որքան ամուր են գերմանական Caldeval լոգարանները եւ չեն վնասվում անգամ այսքան բարձր ջերմաստիճանի դեպքում։ Դե ի՞նչ, սկսենք։ Բնականաբար ես որոշեցի, որ խոհարարներին իմ օգնությունն անպայման պետք կգա։ Ասեմ ձեզ, միջոցառման մթնոլորտը թեժ էր, չէր զիջում լոգարանում կրակի ջերմաստիճանին, իսկ հրավիրված ճարտարապետներն ու դիզայներները շատ ուշադիր հետևում էին փորձարկման ընթացքին։ Մինչ լոգարանը կսարչեր, հատուկ այս միջոցառման համար Հայաստան ժամանած գրոհե և Caldeval ապրանքանիշների ներկայացուցիչները հյուրերին պատմեցին որակյալ ու էսթետիկ լուծումների, նորագույն տեխնոլոգիաների, ինչպես նաև սանհանգույցի ամբողջական կահավորման գաղափարների մասին։ Այստեղ բոլորին ևս մեկ անակնկալ էր սպասվում։ United Technical Service-ի գլխավոր տնօրեն Սամվել Ալեքսանյանը հայտարարեց դիզայներական մրցույթի մասին, որի հաղթողները բացառիկ հնարավորություն կստանան ուղևորվելու Գերմանիա, աշխարհահռչակ գրոհեի գործարան։ Բա Դեպետ արդեն մտնել էր եւ անձրևում էր, այնուամենայնիվ մեկ լվացին Caldeval-ի լոգարանը եւ իսկապես ապշելու էր, ոչ մի հետք ու ոչ մի քերծված։ Ասեմ գաղտնիքը, Caldeval-ի լոգարանները պատրաստվում են մետաղի եւ ապակու համաձուլվածքից, հատուկ տեխնոլոգիայով։ Այ հիմա կարող եմ պնդել, որակը երաշխավորված է։